Pare lui sireliner. Այսօր գիրակ 3 մարտ 2013-ը մեր եկեղեցվո դոնացույցին համացայն մեծ բահոց շրջանի 4-րդ գիրակին է դնդեսի գիրակին։ Ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորի հայդակիրը կսկսինք դերունական աղոտքով։ Այժմ լսենք Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատի դերվահան քահանա Ագոստանյանի օրվա հատուկ հոգևոր խոսքը։ Հնոր և որդվո և հոգուն սրբո, ամեն։ Մեծ բահոտ 4-րդ կիրագին նվիրված է դնդեսին։ Ուգասի ավետարանի 16-րդ գլխուն մեջ Հիսուս իր աշակերտներուն ջարբիկ դնդեսին արագ գպատմե, ուր գտեսնենք, թե այդ ճարբիկ դնդեսը քողությամբ կամ փաստանվի, որում պատճառով իր պաշտոնեն գարձակվի։ Սակայն անիմաստությամբ վարվելով իրեն բարեկամներ գշահի։ Հիսուս կսե, դերը ասիգա լսելով քովեց անիրավ դնդեսը իր հնարամդության համար, որովհետև այս աշխարհի մարդիկը իրարու հանդեպ իրենց վարմունքին մեջ ավելի ջարբիկ են, քան լույսի որդիները։ Եթե լույսի որդիները, այսինքն հավատացյալները, ըլլան նույնքան նախանցախնդիր և հանճարեղ իրենց հավատքին մեջ, որքան այս աշխարհի մարդիկը, այսինքն անհավատները, Սուրբ Հոգին կներգործե իրենց մեջ, և զիրենք կզորացնե իրենց հավատքի մեջ, որով Աստված կփառավորվի։ Եթե մենք լույսի որդիներս նույնքան կարևորություն տանք մեր հոգևոր գարիքներուն, որքան մեր նյութական գարիքներուն, շատ ավելի բարգեշտ և օրինակելի քրիստոնյաներ կլինենք։ Եթե մենք նույնքան ժամանակ տրամադրենք մեր հոգիներու փրկության համար, որքան կդրամատրենք մեր աշխարհի գործերուն, այն ադեն միայն մենք ըզմեզ գրնանք արդարացնել իբրև իսկական քրիստոնյաներ։ Աբա Հիսուս կշեշտե ասելով, թե մարդ չի գրնար երկու դերերու ծարայել, այսինքն միևնույն ժամանակ թե Աստուծո և թե մամոնային։ Թրամը սիրողը չի գրնար զասված սիրել, Թրամը մեծարողը չի գրնար զասված մեծարել։ Այս արագին մեջ դանու դերը Աստված է, դնդեսնալ մարդն է, իսկ այս աշխարհի բոլոր փարիքները Աստուծո կպատկանին և ոչ թե մարդուն։ Մարդը ժամով մատակարարող պաշտոնյան դնդեսն է։ Աստված աշխարհի բոլոր փարիքները մարդուն հանցնած է, որպեսի այս աշխարհի մեջ զանոնք Աստուծո փառքին համար գործածելով, հանդերձյալ աշխարհին համար
Արդյուկ եւ շահ պատրաստ է, ինչպես ճարբիկ դնդեսը ըրավ բարեգամներ շահելու համար, որբեսի եւ քորզեն արձակվի այդ բարեգամներու մոտ աբաստան գարենա գտնել։ Աշխարհի բարիքները ժամանակավոր են, օրմը այլևս զանոգ բիլի չունենանք։ Արագին դանուդերը այնպիսի մեկն էր, որ հոժար սրդով թույլ կուտա իր դնդեսին, որ եվեցևով օգտվելու իր հարուստութենեն։ Աստված ալ իրենց պատկանո այս աշխարհի հարուստությունը հանցնած է մեզի զանոգ մատակարարելու ինը բաստ մեր հավիտենական կյանքին։ Սույն արագի մեջ նշանակության արժանի է օգուտ քաղելու գեր մնալ, երբ դնդեսը մուրհակները կփոխեր, դարբերությունները երբեք կանցելու նպատակ չուներ, այլ միակ նպատակներ աշխարհի հարստությունը կործածել այնպես, որ իրեն բարեկամներ շահի, որպեսի երբ իր պաշտոնեն արձակվի, անոնք իրեն օգնեն։ Հիսուս կսեր, «Եվ ես կսեմ ձեզի, աշխարհի հարստությունը կործածեցեք այնպես, որ Աստուծո բարեկամությունը շահիք, որպեսի երբ այս աշխարհին ելեք, ձեզ հավիտենական հարգերու մեջ ընդունին»։ Սույն արագին նպատակն է նաև ցույց տալ, թե մենք պատասխանատու ենք մեր կործած արարքներուն և ըստ այնմ բարդավոր ենք Աստուծո դված բարիքներեն մեր նմաններուն ալ բաժին հանելու։ Մեր դերը գսե, «Դվեք և Աստված ձեզի պիտի դա, պիտի դա լավ չափով փեռնե փեռան զեղուն արադությամբ»։ Ուստի անսալով մեր փրկչին և հետևելով ճարբիկ դնդեսին օրինագին, մենք ալ չանանք այս աշխարհի հարստությունը կործածել այնպես, որ բարի քորձեր կործելով գարենանք Աստուծո բարեկամությունը շահիլ և արժանի ըլլանք հավիտենական կյանքին։ Շնորհք, սեր և խաղաղություն դիարն մերո Հիսուսի Քրիստոսի, եղիցի ընձեզ ընդ ամենեսյան, ամեն։
Thank you.
հոչեր սուտ հոգին, դամ է հոչեից եղ են, դամ հայրեր ու տեն ասեն, լինել շորդին ասուծո, եվ դամ է սուտ հոգին, եվ է հոմոխելի գեն, դամ այլ այլելի, սայն է սինլ զով է, կարկումի գե եվ առակերական սուտ եղեցին։ Գանցնինք ասկայն առաջնորդարանի կորձոնեության մասին լուրերու հաղորդման։ Թեմիս պարեխնամ առաջնորդ, պարցրաշնորդ դերմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյան, այսօր պիտի հանդիսաբեդ է Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայրի գեղեցվո Սուրբ Պատերակին և բիդի ուղե կնահադանքի խոսքմը։ Առաջնորդ սրպազան անցյալ գիրայի 24 փետրվարին հանդիսաբեդեց Ենսինոյի սրպոց նահադագացի գեղեցվո Սուրբ Պատերակին և ուղեց օրվան խորուրդը վեր առնող պատկանմը։ Առաջնորդ սրպազանը նաև անդրադարձավ Մեծիդանն Գիրիգիոս Սուրբաթորի Երանաշնոր Վերահապար Հայրաբերներեն, դերդեր Զարեհ առաջին և դերդեր Խորեն առաջին Գաթողեգոսներու Վաստագին ու Ժառանգության, ձանոթ է, որ նույն օրը մեր փոլորի եղեցներու մեջ հոգեանքի ստեղի ունեցավ երկու գաթողիկոսներու հիշադակին, դերդեր Զարեհ առաջինի վաղճանման 50-րդ և դերդեր Խորեն առաջինի վաղճանման 30-րդ տարելիցներուն առիթով։ Հոգեանքստյան աղոտ բարձրացվեցավ նաև հոմին ընչեցյալներու հիշադակին, և այս առիթով առողութենեն ետ Ավետիսյան սրահին մեջ դեղի ունեցավ մադաղորդներ։ Անցյալ գիրայի 24 փետրվարին մեր թեմի ձխական շրջաններեն 3-ը՝ Սուրբ Աստվածածին, Սրբոց Նահադագած և Նորդ Հոլիվուդի Հայաստանի ցարակիրական եկեղեցիները ունեցան իրենց անդամական դարեգան ժողովները, գադարեցին հովիվներուն և հոգապարծությանց միամյա կորձունեության քննարկումը և մշակեցին հարաճիգա դարման աշխատանքի ծրագիրները։ Դեղի ունեցան նաև երեսփոխաններու և հոգապարծուներու լրացուցիչ ընդրությունները։ Ձխական մի շրջանների իրենց անդայմական ժողովները պիտի գումարեն այսօր մեր եկեղեցներու հարգինդակ Սուրբ Պատերակին ետք։ Ասկային վարչության ներկայացուցիչներ ներկա գլան այս ժողովներուն։ Հայաստանի ցարակելական եկեղեցվո եկեղեցասիրած եղբայրակցության հրավերով ուրբաթ 22 փետրվար 2013-ին Թեմիս Փարեչյան առաջնորդ, բարձրաշնորհ Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան հանդիսաբեդեց մեծ պահոց սկումի առողության, որ դեղի ունեցավ եղբայրակցության կետրոնին մեջ, և առաջնորդ սրբազանին ընկերանային Քերաբադիվ Դերմիրոն Ձայրակմին Վարդապետ Ազնիգյան, արժանապատիվ Դերնարեկ Ավագ Քահանապեհ Լիբյանյան և Փարեշնորհ Խաչիկ Սարգսակյան Շաննակյան։ Եղբայրակցության անդամներ և հատկապես մանուկներ ու բադանիներ գարտացին ներսես շնորհալի Հայրաբերի հավատով խոստովանիմը։ Նաև ներգայացին Գոգիկ Հայդակիրմը ծոնված Արշակ եղբոր հիշադակին։ Հավատով խոստովանիմ և երկրպական եմ քեզ, Հայր և որդի և Սուրբ Հոգի, անեղ և անմահ կրություն, արարի շեշտակած և մարդկան և ամենայն եղելով և ողոր միակո առազոց և ինձ պազմամեղիս։ Հավատով խոստովանիմ, եկեի բական եմ քեզ անպաժանելի լույս, միասնական Սուրբ Երրորդություն և մի Աստվածություն, արարիչ լույսով և հալածիչ խավարի, հալածայի հոգվո իմ մե ըս խավար մեղացի վանքիտության, հելուսավորյա ըս մինսի միջամուս հայսմիկ, աղոթել քեզի հաջույս և ընդուների կենց խնդրվածս իմ, և որ միակո արարածոց և ինձ պարզմա մելիս։ Հայր երկնավոր Աստված ճշմարիտ, որ արակեցեն զորդիդ քո սիրելի խնդիր մոլորյալ ոչխարին, մեղա հերգինս և առաջիկո, ընգազիս որպես զանարակ որդին, և սկեցո ինձ զբատմուճանս առաջին զոր մերգացամեղոտ, և ողոր միակո արարածոց և ինձ պարզմա մելիս։ Որդի Աստուծո Աստված ճշմարիտ, որ խոնարեցարի հայրական ծոցո և արեն մարմինի սրպո գուսեմ Մարիամա, վասը մերո պրգության, խաչեցար, թաղեցար և հարյարի մերելոց, և անպարձար պարոքար հայր, մեղա հերգինս և առաջիքո, հիշյազիս որբես սավազագն, հոր ժամքաս արկայությամբքով,
եւ որ միա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ոքի աստծո աստված ճշմարիտ որի ճերի հորտանան եւ ի վերնադուն եւ լուսավորեցեր ձեզ ուղղությամբ սուրբ զավազանի մեղա հերգինս եւ առաջիկո մաքրեաս իսվերստին ռողքո որպես հրեան լեզվով սուրբ զավազանիաս եւ որ միա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս Աներ փնություն մեղոքես մտկովս մարմինովս հոգիովս մի հիշի քու իմ առաջին մեղկերս քու սուրբ ալամից ծիրուն եւ ողորմյա քու արարել ներոդ եւ ինձ մեղիս ամեն Հսկումի հարողության ավարդին դեղի ունեցավ հոգիանքիստ Երգար դարներ եղբայրակցության Ադենաբեդի Բաշտոնը վարած անցնդիր մշակ Արշակ եղբայր Կալենդերյանի մահվան առաջին դարելիցին արիթով։ Առաջնորդ սրբազանը իր հոգևոր պատգամին մեջ անդրադարձավ մեծ բահոց 40-օրյա խորհրդին, բահեցողության իմաստին, ինչպես նաև վեր առավ հոգևոր քարոզ խոսության ժամփով հանկուցյալ Արշակ եղբայր Կալենդերյանի ու անոր հանկուցյալ դիգնոջ Հրիփսիմեի նվիրյալ ծառայությունը մեր եկեղեցվո եւ անոր հավատարիմ եղբայրակցության։ Փառք, հազար փառք ուդամ Աստուծո, սիրելի քույրեր եւ եղբայրներ, որ այսօր իմ եւ հոգեոր եղբայրներուս Հայմիրոնին, Դերնարեգին եւ Խաչիկ Սարգաբաքին քայլեր առաջնորդեց, որ անգամ եւս հայաստանյայց արաքելական շուրջ եկեղեցվո եկեղեցացիրած եղբայրակցության այս հարգեններս միասին աղոտքի բաղմ ունենանք եւ մեր աղոտները բարձրացնեն Գար Աստված փառք տալով իրեն իր մեզի բարգեված շնորհներուն համար եւ փառք տալով իրեն իր մեզի շնորհած բոլոր բարիքներուն համար եւ մանավանդ փառք տալով ամեն բանի համար մեծ բահի շրջան է դասյալ սիրելիներ։ Եվ մեծ բահոց այս շրջանը մեզ բոլորս գհրավիրե, որպեսի մենք այս 40-որդացին հիշելով մեր փրկչին Հիսուս Քրիստոսի մեզի համար գրած դարաբանքը, հիշելով մեզի համար իր թափած անմեղ արյունը եւ հիշելով որ մահվան վրա ինք հաղթանակ տարավ եւ մենք աչ գիտենք որ Հիսուս մերավ որ իր մահով իմ եւ ձեր մեղքերուն հրգակինը վճարեինք եւ մենք առավել կյանք ունենալու խոստում ունենանք բայց այս երկրավոր ճանապարհորդության ընթացքում մենք անելիքներ ունենք Աստուծո պատկերին համաձայն իբրևս ստեղծվածներու մեր բարդքն է Աստուծո պատկերը արդահայտել, սփրել, դարաձել եւ մեկս մեկու աչքերուն մեջ Աստուծո բարությունը, Աստուծո սերը եւ Աստուծո շնորհքը եւ մանավանդ Սուրբ Հոգու ներկայությունը մենք ապրինք եւ ենթակոծենք։ Եվ անոր համար մեր հայրաբետները մեզ կհրավիրեն սիրելիներ, որ այս 40-օրյա բայցողության շրջանին մենք պատրաստության շրջան մարդ։ Եվ այդ պատրաստության շրջանը մեզ մե ինչ կանգնալ է եւ կսպասե։ Մեզ մե կանգնալ է, որ մենք նորեն ուսանենք, նորեն սորվենք, ինչ սորվենք, Աստուծո խոսքերուն եւ անոր պատվիրաններուն համացայն մեր կյանքը ապրիլ եւ Աստուծո խոսքը մեր կյանքի իբրև ճրակ ունենալով մենք մեր կյանքը առաջնորդենք եւ զիրար քաչալերելով եւ մեր հոգեոր կյանքի բայձարության համար իրարու բարի օրնակ լալով ներքրավենք եւ հրավիրենք բոլոր անոնք որոնք զրկված են իրենց առօրյայի մեջ Սուրբ Հոգու ներկորձությամբ առաջնորդվելու
Աստուծո խոսքերը իրենց սրդերու մեջ սերմանելու եւ այդ պիսով Աստվածահաջո գյանքն առաջնորդելու։ Այսօր նաեւ սիրելիներ այս աղոթքի բահում մենք նաեւ հիշադակի խոսք եւ աղոթք պիտի բարձրացնենք մեր եղբայրակցության երկարամյա Աստուծո հավատարիմ եւ նվիրյալ ձարա եւ մանավան ազնիվ եւ հավատավոր ձարա եղբայր Արշակ Կալենդերյանի անոր այս երկրավոր կյանքեն թեպի երկնավոր հավիտենական կյանք փոխադրության առաջին դարվիցին արիթով եւ նաեւ չենք կնաչի հիշել իր գողագիցը քույր Ռիպսիմեն, որոնք երկու քնալ սրբագենցաղ իրենց երկրավոր ճանապարհորդությամբ Աստուծո իրենց բարգեված շնորհքները բազմապատկելով իբրև սեր, իբրև փառություն, իբրև Աստուծո խոսքերուն սերնացաններու իրենք տարածեցին եւ սպրեցին ձեզ նման բարի հոգիներն ներս։ Եղբայր Արշակը, քույր Ռիպսիմեն եղան այնպիսի անձնավորություններ, որոնք իրենց կյանքը Աստուծո սիրո չերմությամբ չերմացուցին եւ մանավան թերաբիրեցին ամոնք, որոնք սիրո բագացով իրենց հոգի մեջ կյանք մգաբրեին, անոնց մեջ Աստծո սերը սերմանելով հոգիները անոնց չերմացուցին։ Եղբայր Արշակ եւ քույր Ռիպսիմե իրենց ծառայական կյանքով մտավորվեցան։ Մտավորվեցան, որովհետև փառությամբ լեցուն էին, փառությամբ օժտված էին եւ անոնք, որոնք փառութենե բարբված ամլացած կյանք ունեին, զանոն հրավիրեցին Աստուծո բարի խոսքերով փառությամբ լեցվելու եւ մտավորվելու Աստուծո շունչով եւ պատվիրաններով։ Առաջնորդ սրբազանը այս արիտով եղբայրակցության հանձնեց Հուշանը Վերմը, ասկային առաջնորդարանի գողմե լույս ընձայված դերունական աղոտքի կեղադիպ մեկ օրինագը։ Ավարդին դեղի ունեցավ բահոց ճաշերու հյուրասիրություն և սրդի խոսքեր արդասանվեցան Սարգիս եղբայր Դողրամաջյանի և դոկտոր Արշակ Քազանջյանի գողմե։ Երեկոն վերջ կդավ հայր սուրբի փակման աղոտքով և բահբանիչով։ Շաբաթ 23 փետրվարի երեկոյան առաջնորդ սրբազանը ընկերակցությամբ Արժանապատիվ Ձերվասկեն Քահանա Ատմաջյանի ներկա եղավ ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանի դարեկան ճաշկերույթ պարահանդեսին, որ ուներ հանքանակային բնույթ և հասույթը պիտի դրամատրվի վարժարանի մարզարանի կառուցման ծրագրին։ Ներկա էին նաև ասկային վարչության անդամներն՝ Դիարկ Ջորջ Ջորբաջյան և Վահան Բզդիկյան, ասկային վարժարաններու խնամական մարմնի ու գրթական մարզի ներկայացուցիչներ։ Universal Sheraton Բանթոգի մեջ վարժարանի ծնողը օժանդակ մարմնի կողմէ կազմակերպված այս ծերնարգին ընթացքին վարժարանի տնօրենությունը Հուշանը Վերներով բարգեւադրեց ծերնարգին գլխավոր հովանավորները։ Առաջնորդ սրբազանը օրհնության խոսք ուղեց, վերառնելով վարժարանի սերընդագեր դարակելությունն ու քննադելով անոր սադար հանդիսացող ասկայիններն ու բարերարները։ Ան շնորհավորեց ծերնարգին հաջող կազմակերպումը և օրհնության խոսք ուղեց բարերարներուն, կողնագություն հայտնելով, որ այս ծերնարգը հաջող սկիզբը պիտի նշե մարզադաշտի ծրագրին։ Չորեքշաբթի 27 փետրվարին ասկային առաջնորդարանի դիկնած օժանդակ մարմինը կազմակերպած էր մեծ բահկի ավանդական ճաշկերույթը, որ դեղի ունեցավ Սուրբ Աստվածածին եկեղեցու արևակալի առողութենեն ետք Գլենդելի մեջ կեսօրին First Congregational Church of Glendale-ի սրահին մեջ։ Սուրբ Աստվածածին եկեղեցու արևակալի առողության հանդիսապետ է առաջնորդ սրբազանը։
Ներգա էր նաև գրոնական ժողովի ադենաբեթ, Քերաբադիվ Դերմիրոն Ձայրակույն Վարդապետ Ազնիկյան։ Ձեռնարկը գվայելեր առաջնորդ սրբազանի հովանավորությունն ու ներգայությունը։ Ներգային նաև Արժանաբադիվ Դերղևոնդ Քահանակիրազյան, ասկային վարչության ադենաբեդուհի Դիգին Ռիմա Բողոսյան, Հոմի Արևմտյան Միացյալ Նահանգներու շրջանային վարչության ադենաբեդուհի Դիգին Լենա Բոզոյան, ասկային վարժարաններու խնամակալ Մարմնի ադենաբեդուհի Դիգին Մագի Սարգսյանի և հարյուրավոր հավատացյալներ։ Ձեռնարկի բացման խոսքը արդասանեց Տիկնան Սոժանթակ Մարմնի ադենաթբիր և օրվա հանդիսավար Դիգին Վարդուկ Ավետիկյան, որ ողջունել է այդ ներկաները, նշեց, որ մեծ բահկի առիթով գազմագերբված այս ձեռնարկը առիթ թե խորհրդածելու այս բազմախորհուրդ ժամանակաշրջանի թելադրած պատկամներու մասին, որոնք մեզիգուկան հին տարեր են, գպխին նույն ինքն ավետարանեն և մարդոց կթելադրեն հավատք, հույս և սեր։ Սիրելիներ, բակի այս 40 օրերու ընթացքին բզդիկ խորհրդածությունը ունենանք 3 բառերու մասին. հավատք, հույս, սեր, որ մեզի փոխանցված է մեր թարավոր հավատացյալ նախահայրերեն։ Հավատքը մարդը գտնե գենթանի հարաբերության մեջ Աստծո հետ, խոսելու և նորոգելու մեր ներաշխարը և մտնելու սրբություններու մեջ։ Հույս, որ մեզ գարաչնորդե դեպի փրկության ճամփան, որքան որալ մեր սրդերը թաթխված լան դխրության և դժվարության մեջ, մեզ կբարձրացնե, գնորոգե և գզինե։ Սեր, զգալ, ճանչնալ այն աստվածային ճշմարտությունը, որ մեզի դրվեցավ Հիսուս Քրիստոսով։ Սերը շնորհ մնե, որ գազնվացնե մարդը, գսորվեցնե ներել և ուրախացնել շրջապատը և ըլլալ արժանի զավակները մեր երկնավոր հոր։ Աբա հրավիրեց առաջնորդ սրբազանը գադարելու սեղանների օրհնությունը և ուղղելու իր ողջույնի խոսքը։ Գիտեք, մեծ պահոց այս շրջանը մնայուն քաստերամիտյան շրջան է մեզի համար։ Անոր համար է, որ սիրելիներ, մեր հայրապետները ամեն տարի մեծ պահոց առիթով գրավիրեն մեզ, գրավիրեն, որ վերանորոգվինք, գրավիրեն, որ հոգևոր քաստերամիտյան մենք վերադառնանք և այն ավանդությունները, այն կանոնները, այն օրենքները, որոնք քիչ մմորցած ենք, քիչ մը չենք հարգած, քիչ մնալ մեր անուշադրության պատճառով հանդեսած ենք, վերհիշենք և վերահաստատենք։ Եվ ես մեծ պահոց մասին պիտի չխոսեմ այսօր, որովհետև գիտեք, որ այս տարի վերաբար հայրապետը հայ մոր տարի է հրճագած, և մեր դիգնասիրությունը հարմար նկատեց, որ մայր մը դիգին մը ինքը լա մեծ պահոց մասին խոսողով, որովհետև մեր մայրերը, մեր դիգիները իրենք իրենց կյարքի մնային թասիերակները, մեր ընտանիքներն ես մեր զավակներում։ Հետևաբար նախ կողջունեմ ձեզ բոլորդ մեծ պահոց այս մեր ճաշկերույթին առիթով, մեր դիգնասիրության գումարը կազմակերպած ավանդական, և կմաղթեմ, որ այս ոգևոր ճանապարհորդությունը մեզ մաքրելով, մեզ վերանորոգելով հաղթական սուրբարության հասցնեն։ Գսեմ բարսի կատար մեր դիգիններում և բոլորիդ շնորհակալություն, որ ամեն տարվա նման կքաջալերեք մեր դիգնասիրության ձեռնարկները, և այսօր նաև միասնաբար մեծ պահոց այս ճաշը միասնաբար մենք պիտի վայելենք։ Բարեախորժակ և բարի վայելում բոլորիդ։ Առաջնորդ սրբազանի խոսքեն ետք, հանդիսավարը պեմ հրավիրեց պանախոսը դիգին Սոնա Բադալյանը, որ պազմավաստակ տաստյարակ մնե իպրև ուսուչուհի ձարայաձի արապական երգիրներու և մեր թեմի մեջ, նաև իպրև նվիրյալ հայուհի գծարայե Հոմին Սուրբ Սարգիս եկեղեցու Իգնաց Միության ու թբրաց տասին։ Հարկելի պանախոսը Բողոս Սարակյարի բարերով ողջունեց ներկաները։ Հիշեցուց, որ մեծ բահկի շրջանը գխորհրդանշի անաբադին մեջ Հիսուսի առանձնացման ու բահեցողության շրջանը, որի իբրև քորձնական պատկամ այսօր կհնչի յուրաքանչյուր քրիստոնյայի ականջին, անոր գցելատրե ըլլա ձարայով, գարկաբահ ու ավանդաբահ, գմղե աղոտկի, ինքնամփոփումի, ինքնակիտակցության, ինքնասրբակրումի, բարեկորձության և լավագույնը անելու։ Ան նաև հիշեցուց, որ հարաջիկա շաբաթ մեծ բահկի շրջանը պիտի բոլորը իր առաջին գեսը, պիտի դոնագադարենք միջինքը, որ նմանապես առիթ է մեր գյանքերում մեջ վերագենսավորելու ձարայության, հիվանդին ու գարոդյալին օգնելու, եկեղեցվոց ձարայելու հորդորները։ Դիգին Բադալյանը անդրադարձավ նաև, թե 2013-ը հայ մորնը վիրելու նորին սուրբ օձություն դերդեր արամ առաջին Կաթողիկոսի պատգամին, վերառնելով հայ մայրերուն, մեծ մայրերուն և առհասարակ իգական սերի անդամներուն ուղղված թելադրանքները։ Թ
դուք սիրելի մայրեր, մեծ մայրեր, ծերթերը ըլլալով մեծ, դանսույնը զորավոր հիմերու վրա տնելով, գգազմեք հայ կողդրիկ օջախը, ծեր զավակները առաջնորդելով նաև հոգևոր կյանքի, ճամփելով իրենց քրիստոնեական դաստիարակություն, որպեսզի անոնք ալ իրենց կարգին ծառայեն եկեղեցվող, հաջախեն գիրակնորյա վարժարան, մեծնան ու զարգանան Աստուծո շնորհքով, եւ լան ուղիղ ճանապարհներու մեջ եւ չի խոդորին։ Մենք չանանք բահել մեր հայկական եւ եկեղեցական ավանդությունները, ինչպես որ մեր դիգինները ահավասիկ այսօր կգադարեն։ Հիշելով անցյալի ավանդությունները, այսօր մեր եկեղեցվոր դիգիններն ալ արդիականացած ձևով կթիմավորեն միջինքի օրը, ուր միասնապար կզրուցենք, զիրար կտեսնենք, գերքենք և միասնապար լավ ժամանակ կանցնենք։ Հայդակիրը Բահկի համաթամներու կողքին համեմված էր գեղարվեստական բաժիններով։ Ասկային Ռոզ և Ալեք Փիլիպոս վարժարանի աշակերտները ներկայացին երգեր «Ասմունք և բար»։ Ելեք հայե, ելեք, ելեք պայքարի, ելեք որ մեր գոյություն չխավարի, եւ Հայաստան ամուր բռնի Արցախին, որ դու ցեղը չմորթի քո զավակին, եւ Հայաստան ամուր բռնի Արցախին, որ դու ցեղը չմորթի քո զավակին, Կողանում են մեր պատմություն մշակույթ, ուզում են հավետ չնչել հայ ժողովուրդ, թե չփրկենք մենք Արցախին, մենք չգանք, մեր լինելն ու չլինելը ցույց պիտի տանք, թե չփրկենք մենք Արցախին, մենք չգանք, մեր լինելն ու չլինելը ցույց պիտի տանք։ Մեր լեզուն Համո Սահյան, մեր լեզուն մեր խիղճն է թա, Սուրբացը մեր Սեղանի, մեր հոգու կանչն է արդար ու համը մեր տերանի, մեր լեզուն ձուխն է մեր դան, մեր գշիրն աշխարի մեջ, նա աղն է մեր ինքնության, էյության խորուրդը մեծ, մեր լեզուն արունն է մեր, արունին ավելի թանկ, մեր բուրմունքն ու քույնն է մեր, մեր լեզուն մենք ենք, որ գանք, նա պիտի մեր առաջին ու վերջին սերը լինի, ինչ ունենք էլ աշխարում, որ այսքան մերը լինի։ Որ բացվին տնելու սո, եվ մեր երկրեն պաղտացմը, չկնաղ երկիր մեր ամենյո, եվ պայլի յուր կացրի գորեր, երբ որ ձիձան իր պույն թարնա, երբ որ ծարեր հակնին դերև, ծանգամ դեսնես իմ գիլիկյա, աշխար որինց դեր դուր արև, ծանգամ դեսնես իմ գիլիկյա, աշխար որինց դեր դուր արև, դեսի թաշտերն սուրիո, լյալի պանան եվ յուր մայրեր, դեսի քերգի ռան իդոլիո, Վենետիկ եվ յուր գոնդոլներ, գղծի նման չիք մեր գիբրյա, եվ ոչ մեկ վայր նե արդարև, կեղեցի կան ձիմ գիլիգյա, աշխար որինց է դուր արև, կեղեցի կան ձիմ գիլիգյա, աշխար որինց է դուր
իսկ ուսուցիչներեն դիգին Դամար Սերայդարյան մասնակցություն բերավ Հայաստանի նվիրված երգովմը։ Երազիմ երգիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երգիր, երազիմ երգիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երգիր, իմ բաբերն էլ քեզ շահեմ, իմ եղբայրն էլ քեզ պահեմ, կոնեն բորթիկն իմ ջահեմ, հայրենի Ինչպես ամեն տարի, այս անգամ ևս ծերնարգի մասնակիցները Սրահեն Հերացյան հոգեգան կողմնակցությամբ ցանգալով, որ ազգային առաջնորդարանի դիգնացոժանտակ մարմինը հաջախագի դարձնի հոգիները հարստացնող նման ծերնարգներ։ Ինչպես ծանոթ է, Միջին Արևելքի ուղղափար եկեղեցիները, Ասորի ուղղափար, Ղբդի ուղղափար և Հայաստանյա ծրակելական եկեղեցիները մեր թեմի մեջ ստեղծած են միջ եկեղեցական գործակցության դաշտեր, որոնք կդարածվին թեմական առաջնորդներու, հոգևորականաց դասերու, երիտասարդական միավորներու, գիրակնորյա դպրոցներու մագարտակներու վրա։ Այս ծիրին մեջ, միջ թեմական գիրակնորյա վարժարաններու համատրող հանցնախումբի նախաձեռնությամբ ու հովանավորությամբ Արևելյան ուղղափարի եկեղեցիներու առաջնորդ սրբազան հայրերուն, շաբաթ 2 մարտի առավոտյան ժամը 10-ին հետ միջօրե ժամը 3 դեղի ունեցավ միջ գիրակնորյա վարժարաններու աշակերտական 8-րդ տարեկան հավաքը Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայրի եկեղեցու հարգինդակ հյուրընկալությամբ մեր թեմին։ Առավոտուն դեղի ունեցավ Միացյալ Սուրբ Պատարագ, ապա գիրարգվեցավ դասյարակչական ծրագիրը։ Համակումարի մանրամասնություններուն կանդրադառնանք մեր հրաչիգա շաբթվան հայտակրով։ Ուրբաթ 1 մարտի առավոտյան ժամը 10:30-ին Պասադինայի Նազովրեցի եկեղեցու մեջ դեղի ունեցավ Գիներու համաշխարհային աղոթքի օրը, մասնակցությամբ հայկական 3 հարանբանությունները ներգայացնող հոգևորականներու և դիգնանց միություններու անդամներուն։ Հավաքին այս տարվան փնապանն էր Օդարեի և Զիսներս Արիկ խոսքը։ Թեմի սպարեխնամ առաջնորդ սրբազանին դնորինումով Քերաբադիր Դերմիրոն Ձայրակույն Վարդապետ Ազնիկյան ներգա եղավ այս առողության և փոխանցեց առաջնորդ սրբազանին բարեմաղթությամբ կատարված սպագման աղոթքը։ Հաշրուփինգ ընկերանար Արժանաբադի Դերխորեն Քահանա Բաբոշյան։ Շաբաթ 2 մարտի երեկոյան առաջնորդ սրբազանը ընդառաջելով իրեն ուղղված հրավերին ներկա եղավ հայ մշակութային հիմնարկության դարեկան ճաշկերույթ ծերնարգին, որտեղի ունեցավ Բևերլի Հիլզի մոնտաժ բանտոգին մեջ։ Ծերնարգը բացվեցավ առաջնորդ սրբազանի աղոթքով ու բարեմաղթության խոսքով։ Ներկա եղան նաև ազգային վարչության անդամներ։ Այսօր գիրակի երեկոյան ժամը 6-ին Լոս Անջելեսի Իրանահայ Միության Գետրոնի մեջ դեղի բյոյանած ծանոթ մտավորական և հրաբարագակիր Զավեն Խանջյանի նորակույն հադորին առաջին գայարանը Հալեբ Քիրքի ողջունահանդեսը։ Առաջնորդ սրբազանը ընդառաջելով իրեն ուղված հրավերին ներկա պիտի ելա քրական այս ծերնարգին։ Հրաչիգա չորեքշաբթի 6 մարտը միջինք է, ինչ որ կնշանակե, թե մեծ բահքի շրջանը փոլորած է իր առաջին կեսը։ Միջինքի առիթով մեր եկեղեցներու դիկնած միություններն ու հոմի մասնաճյուղերը կգազմագերբեն ճաշի հանդիպումներ։ Անոնց շարքին էին Մոնտեբելոյի Սուրբ Խաչմայր դաջարի դիկնած միությունը, որ կգազմագերբա ձեր ճաշի հանդիպումը։
Ձերնարգը գվայել է առաջնորդ սրբազանին հովանավորությունն ու ներգայությունը։ Հյուրընկալությունը հանձնարած էին դեռև դիգին դոկտոր Հայկ եւ Հիլդա Մանջիկյան եւ դիգին Զաբել Իգնադոսյան։ Ջաշի հյուրընկալումը դեղի բյունենա արևակալի առողութենեն ետք։ Հայտնենք, որ միջինքի արիտով ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանը գազմագերված է ճաշկերույթմը, որ դեղի բյունենա չորեք շապտի վեց մարդին նուր ճաշարանին մեջ։ Այժմ գանցնինք մեր զիդանն Գիրիգիո Գաթոյեգոսյան մասին լուրերուն, քաղելով Գաթոյեգոսարային դեղեկատվության բաժանմունքեն։ Արապական Միացյալ Էմիրեյության նվիրյալ ասկայիններեն, դեռև դիգին Հրայր և Մագի Սողոմոնյան, ընդառաջելով նորին Սուրբ Օձություն դերդերարամ առաջին Գաթոյեգոսի Փապակին, սիրահոժար գերբով վստահեցին Բիկֆայայի մեջ միապանական նոր շենքի կառուցման բարերարությունը, հատկացնելով $1.5 միլիոն։ Միապանական նոր շենքը պիտի փականա 40 սենյակները և 550 խորհանարդ մեծ ծավալով ճրամփարեմը։ Շենքին ջարդարապետն է Գաթոյեգոսարանի գալվածոց հանձնախումբի անդամներեն Դիար Վասկեն Չեքիջյան։ Աշխատանքները պիտի ամբողջանան ներկա դարվան հոգդեմպերին։ Սողոմոնյան ամոլին հղած իր շնորհակալական քիրին մեջ վեհապար հայրապետը իր չերմ ուրախությունը բարձր կնահատանքը կհայտնե Մեծիդանն Գիրիգիո Գաթոյեգոսյան նկատմամբ իրենց ցուցաբերած սիրույն ու նախանցախնդրության համար։ Դիար Հրայր Սողոմոնյան կարևոր մասնակցություն բերած է Շարժայի եկեղեցվոյ շինության ու ներկայիս անլծված է Աբու Դաբիի մեջ կառուցվող եկեղեցվոյ շինարարական աշխատանքներուն։ Դիար Սողոմոնյան նաև շարք մբարերարություններ կատարած է Սուրիո, Լիբանանի ու Հայաստանի մեջ։ Նորին Սուրբ Օձություն դերդերարամ առաջին Գաթոյեգոսի Փապակին ընդառաջելով Բետագան երեսփոխան եւ նախկին նախարար դեռև դիգին Արթուր Նազարյան ստանցնեցին բարերարությունը Բիկֆայայի վանքին մեջ կառուցվելի նահատակած խորանին, որը պիտի կառուցվի հայ ժողովրդի վերածնունդը խորհրդանշող նահատակած հուշարձանին մոտ ցեղասպանության 100 ամյակի արիթով։ Հիշյալ ծրագրի իրագործումին համար դեռև դիգին Արթուր Նազարյան նվիրած են $250,000։ Վեհապար հայրապետը իր բարձր կնահատանքը հայտնած է դեռև դիգին Արթուր Նազարյանին, որուն ուղղած իր նամակին մեջ կհիշատակե նաև անոր ծնողներուն, դեռև դիգին Գարբիս Նազարյանի բերած կարևոր նպաստին մեր ժողովրդի կյանքեննես հատկապես հոգեընդմիության ճամփով։ Գիրագի 24 փետրվարին Գիբրոսի մեջ տեղի ունեցան նախաքաղաքական ընտրություններ։ Նախաքաղաքը հանդրվեցավ Նիկոս Անաստասիրդիս։ Վեհապար հայրապետը շնորհավորական նամակ մղեց նորնդի նախագահային, ողջունելով անոր ընտրությունը։ Իր նամակին մեջ նորին սրբությունը կնշե, թե Գիբրոսը հատուկ դեղ ունի հայրու սրդին մեջ։ Արդարև երկու ժողովուրդներու և եկեղեցներու հասարակած փորձառությունը, անոնց ունեցած հասարակած արժեքներն ու ավանդությունները, ինչպես նաև անոնց միացյալ բայկարը ի խնդիր արդարության և մարդկային իրավանց, Տարեր շարունակ հարստացուցած են եւ ամրապնդած անոնց բարեկամությունը եւ կորձակցությունը։ Եւս փան զորքոսիկ մի մասը արծես զիացված մեզը եւ կամսի եւ յուրեցը մեմե փոշերից ու գեմոցովից ու զիացված մեզը եւս զիացված մեր բարավորած ու գեմայերից մեզը զիացված մեզը Եվուս ասյալ երից ու մեկինա եմ նա երից իմեզի սրբություն զիասված ընդմեզ է։ Եվուս ասյալ երից ու մեկինա եմ նա երից իմեզի բրգություն զիասված ընդմեզ է։ Եվ ավասի ես եմ ամուկի ձոր երից ասված զիասված ընդմեզ է։ Եժոր կոնսերի խավարի էլ է զնդույսվեց զիասված ընդմեզ է։ Եվ որ նայատրենի խավարի էլ իսեր սմավուն ույս արգեսի արձեզ զիասված ընդմեզ է։ Եվ կամ զիմանում ծնամորդի էլ դրամեր զիասված ընդմեզ է։ Եվ որո իշմանություն յուրի վերավիրսով յուրով զիասված ընդմեզ է։ Եվ որ գոշի ամուն որ ամեզի որ կորեսար զիասված ընդմեզ է։ Եվ սկանչերի որ տագի զիասված ընդմեզ է։ Եվ ասված զորիշան զիասված ընդմեզ է։
մեր հայդակիրը փակելի առաջ գուզենք հայտնել, որ եկեղեցին հայկական հայդակիրը կարելի է դիտել նաև YouTube-ի վրա, որոնումի դպիգի մեջ արձանագրելով Western Prelacy. Այսօրվան մեր հայդակիրը գավարդենք Մատթեոսի Ավետարանի 16-րդ գլուխի 26-րդ համարով ուր գսվի. Ինչ օգուտ, եթե մարդ ամբողջ աշխարհը շահի, բայց իր կյանքը գործընծնե, որովհետև որևէ բանով չի գտնար իր կյանքը յետ առնել։ Փարի շաբաթ բոլորիդ, ցտեսություն մինչև հարաճիկա շաբաթ։